Հարգելի նախագահ, հարգելի գործընկերներ, իմ կարծիքով Հայաստանի Հանրապետությունում այն համակարգերը եւ ինստիտուտները, որոնք որ գոյություն ունեն, մասնավորապես իրավապահ եւ ուժային համակարգերը, բավականին կարծրատիպացած են, օժտված են յուրատուկ յուրայնության զգացողությամբ, գործում են իներցիայով եւ ոչ պաշտաճ առավելությամբ։ Քանի որ խոսում ենք դատախազությունից, զուտ եւ ապագա գլխավոր դատախազից հույսով եմ, զուտ իներցիայի մասով կարող եմ մի օրինակ բերել։ Ենթադրենք, հարուցում ենք քրեական գործ, հոգուտ պետությանը բռնագանձելու X գումար, դիմում ենք դատարան, տարվա ընթացքում դատարանը X քանակի գործերը բավարարում է, եւ այսքանով այդ տարվա գործը փաստացի մեր ավարտվեց։ Մենք դա ցույց ենք տալի մեր ցուցանիշների մեջ, բայց թե որքան է այդ գումարից ի վերջո վերականգնվում պետությանը, փաստացի այդ տարվանից հետո որոշակի առումով մնում է երկրորդական։ Դա իմ համար առնմազն այն հաղորդումներից, որոնք որ ես կարդացել եմ դատախազի փաստը։ Դրա պատճառները ես հիմնականում տեսնում եմ նրա մեջ, որ Հայաստանում այդ համակարգերը, որոնք որ կան եւ գործում են, իրանք ստեղծված են ոչ պատշաճ, որոշակի առումով խալխլված հիմունքների եւ սկզբունքների հիման վրա, այդ թվում նաեւ տարիների ընթացքում այն բարքերի եւ վարքերի, որոնք որ ձևավորվել են այդ համակարգերի շուրջ։ Ըստ այդմ իմ կարծիքով տվյալ համակարգերում, այսպես ասած, ներսից համակարգի հեկավար մարդ նշանակելը ներկայիս Հայաստանի Հանրապետությունում առնվազն 2008 թվականի հեղափոխությունից հետո ոչ նպատակահարմար է։ Ես կարծում եմ, որ տվյալ համակարգերը կարող են արդյունավետ աշխատացնել եւ բարեփոխումների բերել միայն այն մարդիկ, որոնք որ համակարգից դուրս են, որոնք որ իհարկե պարտադիր մասնագետ են, պրոֆեսիոնալ են, որոնք որ ունեն պատկերացումներ եւ տեսլական այդ համակարգերի վերաբերյալ եւ որոնք որ ունեն կամք եւ վճռականություն այդ տեսլականները իրագործելու, ինչպես նաեւ մի կարեւոր նրբություն, որի մասին խոսվել է, այդ թվում Տիկին Վարդապետյանն է այդ ասել, ես այդ շատ ողջունում եմ, ունակություն ունենալ տվյալ համակարգին կողքից նայելու։ Այդ ըստի շատ կարևոր է, որովհետեւ երբ որ դու համակարգի մեջ ես, այնուամենայնիվ տարիների ընթացքում դու որոշակի առումով լճանում ես, եթե կարծրատիպերը այդպես են ձևավորվում։ Երկրորդը, ես իհարկե Տիկին Վարդապետյանին ընտրելու եմ միայն այն նրա համար, որ ես իրան համարում եմ պրոֆեսիոնալ, եւ դա իմ մոտ ձևավորված կարծիք է այն լսումների հիման վրա, որը որ մենք տեղի ունեցել ազգային ժողովում իր մարդկային որակների համար, բայց նաեւ կներեք, պետք է ասեմ, հենց նրա համար, որովհետեւ դուք կին եք, որտեղ ես խորապես համոզմունք ունեմ, որ Հայաստանի Հանրապետությունում կանայք ոչ կոմպրոմիսային են ավելի շատ, քան տղամարդիկ։ Դա իմ կարծիքն է, գուցե նաև սուբյեկտիվ է։ Միաժամանակ ուզում եմ որոշակի առումով անդրադառնալ ձեր ելույթին։ Ձեր ելույթը բավականին բովանդակալից էր, բայց պետք է մաքսիմալ անկեղծ լինեմ, կարծում եմ դուք էլ կընդունեք, որ դա գեղեցիկ տեքստ է, որում արտացոլված են ձեր իդեալները։ Եվ ըստ այդմ, քանի որ ես ձեզ եմ ընտրելու, ես նաև ինձ իրավունք եմ վերապահելու, որպես ձեզ վստահության քվետ տվող, ձեզ քննադատելու, բայց քննադատելու արդարացիորեն։ Այդ քննադատության պատճառը եւ նպատակը միայն մեկն է, քանի որ ես համարում եմ, որ ինքնա քննադատությունը եւ արդարացիորեն քննադատությունը դա այն միակ տարբերակն է, միակ հնարավորությունը եւ միջոցն է, որպեսզի մենք լինենք ավելի արդյունավետ եւ մաքսիմալ արդար մեր գործողություններում եւ գործառույթներում։ Եվ այդ ամենը անելու եմ հենց նրա համար, որպեսզի այն վստահության քվեն, որը որ ես ձեզ այսօր տալու եմ, հույսով եմ նաեւ իմ գործընկերներն են տալու, դուք կարողանաք իրացնեք մաքսիմալ արդյունավետ եւ մշտապես մնաք ձեր իդեալներին նվիրված հանուն արդարության, հանուն Հայաստանի Հանրապետության եւ Հայաստանի Հանրապետության ժողովրդին։ Շնորհակալություն։